Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության երրորդ վարչությունում ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս գլխավոր վարչության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության ու Մալաթիայի բաժնի, ինչպես եւ Պարեկապահակետային ծառայության գնդի երրորդ հատուկ գումարտակի ծառայողները հոկտեմբերի 31-ի վաղ առավոտյան Մայրաքաղաքի Վահրամ Փափազյան փողոցի շենքերից մեկում հայտնաբերեցին ու Մալաթիայի բաժին բերման ենթարկեցին Երևանի բնակիչ 23-ամյա երիտասարդին, որը հետախուզվում էր սպանության մեղադրանքով, խափանման միջոցը կալանք։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 9-ին Երևանի Անդրանիկի փողոցի 130-րդ շենքի բակում զինված միջադեպ էր տեղի ունեցել, ինչի հետևանքով հրազենային վնասվածքով Էրեբունի բժշկական կենտրոն էր տեղափոխվել Երևանի բնակիչ 29-ամյա մի երիտասարդի դի։ Դեպքի վայրում օպերատիվ քննչական խումբը հայտնաբերել էր հրազենի պարկուչներ, գնդակ, առնանման հետքեր եւ այլն։ Հարուցվել էր քրեական գործ։ Ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության Երևան քաղաքի վարչության Մալաթիայի բաժնի եւ այլ ստորաբաժանումների ծառայողների համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում կատարված առանձնապես ծանր հանցագործությունը բացահայտվել էր։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քննչական գործողությունների արդյունքում ձեռք բերված փաստական տվյալներով հիմնավորվել էր, որ սպանությունը կատարել է Երևանի բնակիչ 23-ամյա երիտասարդը։ Վերջինս ոստիկանություն բերման ենթարկվելուց հետո ներկայացվել է դեպքի նախաքննությունը վարող մարմնին հարցաքննության։ Միջոցառումները շարունակվում են հանցագործության գործի քրազենը հայտնաբերելու ուղղությամբ։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։